մեր x-ը հովուն է, հովուին պետք է արանքի ցանենք։ Դեպոզիտըդ կստանաս հիմա, մնացած գումարը գործի վերջում։ Էքստրա չի լինելու այս գործի մեջ։ Հակառակ դեպքում գումարը չստանա։ Մարտին, քեզ մարամասն կասվի ինչ ես անելու։ Տեղանքը։ Կիմանաս, եթե կիմանաս։ Ես պիտի վստահ լինեմ։ Այդ ես պիտի վստահ լինեմ, որ գործս ոչ վերջ առաջ տանես։ Միլիա մի քիչ կամացած կան երաշխիքը։ Դոկտոր Ռոլանդը մի քիչ էլ քնի։ Դեռ էսենի ռեժիմին չի սովորել։ Ճիշտ է, երի դիշերը լուսա։ Բայց ի՞նչ արեմ, ախպերիս կարոտել եմ։ Թողմնա, թողմնա, ես չի խանգարում։ Անում եմ դեպի զերոյը սկսած։ Ամեն օր չէ, բայց այսօր տոնա։ Մայք լարանա։ Ամեն ինչ նորմալ է։ Ոչ մի բան էլ նորմալ չի։ Ապրանքը դեռ Եվրոպայում է։ Հիմա ինչ անենք։ Չգիտեմ, պարզ ինձ ասա։ Սպասում եմ զանգիդ։ Okay։ Հասկանում ես, օպերատորի գործն է։ Գալիս ատուն, հետո շուտ գնում ատ գործի։ Ինձ թվում է, որ ինքը գատուն քեզ կբացատրի։ Նորմալ է, ես արդեն սովորել եմ, բայց ես հիմա գնամ սուրճ դնեմ, որտեղ եթե չտնեմ, Արմինայի ձեռքից չեմ պրծնի։ Ինչ երկար կտևի վայրեջքը։ Փարքը նախքան թևեր տալը կոտրում է մարդու ոտքերը։ Դա ես չեմ ասել։ Բայց եթե դու ուզում ես մենակ Թինայի հետ աշխատել, սա ինչ ես անկապ խոսում։ Ախպերես համբեր էլի մի վարկան հասկանանք էս մարդը ինչ ա ուզում, ես ինչ ա ասնում որ անենք։ Շուկայի պահանջները բավարարելով եւ փող աշխատելով, շատ փող։ Թե չէ սենց ամիսը 1 մի կլաբում 2 երկ երկելով առաջ չեք գնա։ Հասկացաք, ջահելն ջան։ Կամ էստեղ դժողքում, թե ենտեղ ասումո դժողքում, ինչ տարգրություն։ Հակով։ Ալո։ Չեմ հասկանում, ի՞նչն է պրոբլեմ որ։ Դու քիչ գիտես ձևը, այդ Google-ի վեկալ գնա միտե հաց ուտելու, դե մնացածը գիտես ինչ կանես։ Սրանից հետո մեկը իմ դեմ ահելել, մատաղ եմ անելու։ Չի պատասխանում Արմինեն։ Միլա, դու որտեղ ես, արդեն տանն ես, շատ լավ է, քուրուի հետ խոսացել ես,
չես խոսած է։ Դա դե դու տունը մնա, ես գործերս ավարտեմ ու գամ քեզ մոտ։ Քեզ խելոք կպայես։ Չէ, դու մի անհանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Աճմա։ Ախպերս բարի լույս։ Քնացեիր։ Լավ, դե քնի հանգստացի, օրվա ընթացքում կզանգեմ, կխոսանք։ Ստեղի ու տեղի ժամերի տարբերությունը ստեղ չեմ ճոգում ոնց է։ Դե լավ, ախպերս, քնի կխոսանք։ Առաջո։ Չես պատասխանում, Արմինա։ Բայց նարեկ նուր է չէ երևում։ Չգիտեմ, երևի կարոյի պայրովա գնացի։ Հենց, բանել է։ Չէ, հելը, որ իրիկ ունը պարձ կլնի տղեն ինչ-որ մի կտոր հաց ու տելու է կանչել։ Ա, թե չէ ես է լասի երեկ մեկ եսօր երկու, արդեն իրան խելոք չի պահում։ Չի կարա տես բանել դի։ Ինչ գիտես, մարդ ես, ամեն ինչ հնարավոր է։ Լավ, Ալեն, թեման փագի։ Փագենք։ Please leave your message. Roland gone du wert scho. Your call has been forwarded to an Roland inch kap uni Hayastanum e ir testagis. Meka im het ches. Կարո՞ղ գնանք մի հատ գարեջուր խմենք։ Չէ, ապետուղիկ մտ ուշքի գամելի։ Հա, կարո՞ղ է բանա եղել, մենք չգիտենք։ Ինչ ես երկարացնում, ասա տենանք ինչ ա եղել։ Ոնշի մարդ մտ անասուն վրես էր քշում։ Դարա չեմ ավատում, ոչ սաղ մնացի։ Լավ է թե չափը խոսալու բան կա։ Ասա։ Մի քանի անգամ Արմինային զանգեցի, չի պատասխանում։ Երևի լուրջ հանցագործություն ա տեղի ունեցել։ Երևի, դու հենա պետք է տեսնեմ ոնց ա անցել փարթին։ Վայ, շատ լավ էր։ Վաղուց չէինք հավաքվել։ Լսի, Արմինան նենց ուրախացա, որ Ռոլանդին տեսավ։ Ափսոս չեկաք։ Հա, չստացվեց։ Հայկի Հայաստանից եկած բարեկամներին էինք խաղացնում։ Դու պետք է տեսնեմ ոնց անցավ փարթին, ինչ բնոր բացահայտումներ արեցին։ Հա, որոշ բացահայտումներ ինձ համար արեցի։ Օրինակ։ Լիզ, ասացի չէ ինձ համար։ Ես ինքս էլ դեռ չեմ հասցրել մարսեմ։ Ամեն ինչ մի հատ հասկանամ, հետո քեզ կպատմեմ։ Չգիտեմ դուք ոնց, բայց ինձ թվում ա, որ ես մեր բրնած նախաձեռնությունը շատ լավ ա ու ինչքան ստենդը ավելի շատ Երևանք, այնքան մեր օգուտն ա։ Ես էլ տեմ չեմ, մանավ որ այսքան ժամանակ երգում ենք ու ոչ մի առաջ խաղացում։ Հա, բայց նա չի առաջարկը ընդունեցինք, վաղը չի միսորը գնալու ենք Շերի հետ երգեն կամ Քարդաշյանի մարդու հետ։ Հա, բայց հայտնի մարդու հետ երգելով կարանք առաջ գնանք։ Մի քիչ կամած գնա էլի Թին ջան։ Չեմ ժողում, ապա դուրը չի գալի։ Չէ, ձեր ընտրած պրոդյուսերը ինձ դուրը չի գալի։ Ինչի՞, բայց մարդը լավ է հասկանում ա գործից։ Ճիշտ է ասում ապա։ Այնվաղ գլուխը իր ցավացնում, մենեջեր ճարենք, որ մեզ մենեջանի ստենդը երգենք։ Հիմի խես դժգո՞վ որ։ Չեք ժողում, դժգո եմ։
չէ, չենք հասկանում, սեմ բացատրի։ Ինձ անգա գալիս, պրոցեսորն է։ Վերցրա, տես ինչ ասում։ Վերցրու, հեսա կանչել եմ ես գրանդ օպերայում երգենք։ Վերցրա, վերցրա, տես ինչ ասում։ Լավ, չխանգարեք ինձ։ Ալո։ Աղջիկներ, ես ինչ բարակի ծիծաղուն եք։ Էկար արևոր։ Գործերը ո՞նց են ելիս։ Իմ գործերը երբ են բարդեղել, քո գործերը ո՞նց են։ Լավ է, լավ։ Գնում էի սալոնի համար մազի ներկու քսուկներ վերցնել, ասի գամ տենամ ո՞նց ես նոր գնամ։ Լավ է, սարել։ Հա, երազիս Լիլի հարսանիքին էին գնացել, ուղղակի Լիլին ընդեղ չէր։ Վայ, Հայկ ջան, ասա, որ ինչպես միշտ կատակ ես անում ու էլի մոտը չստացվեց։ Լիզ, Լիլին խի այդքան ինչ չի սիրում։ Հայիս, չկա նման բան կյանքից։ Հայկ ջան, դու ամեն ինչ հակառակ ես հասկանում։ Լի ջան, Լիզա ինք երնուրից ամենաշատը ես քեզ եմ սիրում, բայց դու ընդհանրապես հետս չունես։ Չէ, ինչի՞։ Ո՞վ է տենց բան ասել։ Համել դու կարաս ինչ չսիրես։ Դու ամենաշատ մեր Լիզին ես սիրում ու ես դրանում չեմ էլ կասկածում։ Հելո, ուտես չլիներ, Լիլ ջան, կսպանեի։ Հասկացա՞ր։ Հասկացա, հասկացա։ Լավ, ես գնամ ներկերն ու քսուկները առնեմ, հետո կգամ կանենք այնպես, ոնց որ ասացիր։ Գնանք։ Հա, ինչ էր ասում թին։ Ուզում էր հանդիպենք, որոշ հարցեր քննարկենք։ Թույն, հանդիպեցինք։ Տենում ես ապե մարդը հետաքրքրված է մեզնով ու հավատում է։ Եփա ուզում հանդիպենք։ Իմ հետ էր ուզում հանդիպերտիկ։ Ու դու համաձայնվեցիր։ Հա, բայց ինչ պետք է անի ախպեր, կարող ես թույն երկա առաջարկում, որ երկի։ Ահա, ինչ եք նայում վրաս, մեր մեջի սիրուն աղջիկը Թինան է։ Դրա համար է Թինային է զանգում, քեզ չէր զանգելու այդ դանդուր։ Լիզ, Արմինայի հետ էսօր խոսել ես։ Չէ, ամբողջ օրը զբաղված եմ եղել, հետո էլ դու եկար, ինչի՞։ Ոչ մի ձև զանգերից չի պատասխանում, ես իրան նման չի, սովորաբար հետ է զանգում, բայց էսօր ռեակցիա չի տալիս։ Բան ունես ասելու թե ուղղակի։ Չէ, չէ, սովորական, ուղղակի որ չի պատասխանում, ի տեսակ անհանգստանում եմ։ Դե լավ, ինչ ես պանիկայի մեջ ընկել, Արմինան է կզանգի էլի, զբաղված է երևի։ Հա, երևի դու ճիշտ ես։ Ես բայց ինչի՞ ես ուզում ապերիկիդ գրկես։ Որովհետև։ Որովհետև ի՞նչ։ Նեղացել եմ ձեզանից։ Մեզանից։ Ինձանից ու ումից, Արմինայից։ Տունը չի։ Ու զանգերիս էլ չի պատասխանում։ Պատկերացրու իմ զանգերին էլ չի պատասխանում։ Ո՞ր կարա լինի այս ժամի որ։ Սպասի, դու ասում ես որ տնից դուրս ա գալիս, հետո շուտ հետ ա գալի, չէ՞։ Հա, բայց երբեք չի եղել, որ զանգեմ չպատասխանի, հետո հետ չզանգի։ Ու դու էլ չի պատասխանում։ Կներես ինձ, Միլա։ Հիմա կարամ քեզ գրկեմ։ Այո, ո՞նց է սարի դրա ո՞նց է քեզ։ Սիրուն ջան։ Միօք տեսա։ Հա, արտասան։ Չէ, նոր եմ եկել ուղի։ Չեմ կորել։ Ագին ծանոթացը քաղաքի հետ, ասեմ իմանաս։ Դու են ասա գործը այդ կարգավորել ես։ Դե լավը, լավը։ Չէ, չեմ հասկանում հլը։ Հեկատուն տենամ ունքերը գիտեն, նեղացել նստելա։ Դե հենց բանն էլ է, որ Արմինեն էլ չկա։ Դե լավ, լավ, դու տես ինչ ես անում, հետո առողտը կխոսանք։ Լավ, առաջ։ Ուջուր, բա ուր կանանք զանգենք, որ քուրիկիս մի լուրի մնանք։ Շատ-շատ կարանք գնանք Police Station։ Այդ մեկ ես հաստատ չեմ անի։ Լավ, քանի որ ես գայլի պես սոված եմ, արի ապերիկետ մի բան պատրաստի։ Ուտեմ, ուշտ փորով մի բան իրար հետ մտածենք, հա՞։
Արմինե, դու նորից հեռախոսի չես պատասխանում։ Ռոլան ջան, բարև։ Լարանա, ո՞նց ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Փարտաստը բողոքելու տեղ չունեմ։ Լսի, կարող Արմինեն տաննա, զանգում եմ, զանգերի չի պատասխանում։ Սիրում եմ գիշերը։ Գիտես ինչի՞, ամենազիլ մտքերը հենց գիշերով են ծնվում։ Մեր նման գելերն էլ հենց գիշերով են որսի հելնում։ Գիշերով ես սիրում, հենց գիշերով էլ դավաճանում ես։ Կուկ, բայց տղեկը խիչ է կան։ Գիշերը մի տեսակ հոտերը լավ ես զգում, օդը մաքուր է։ Մանավան դավաճանության հոտը։ Շատ չես այսօր մի քիչ դավաճաններից խոսում, խմենք։ Խմենք։ Չէ ուզի, որ իմ ու քո վերջին հանդիպումը սենց է նկուկով, բայց դու հովու են ջղայն ասրել ես։ Ես գործից առաջ չեմ խմում։ Ինչի՞, վախենում ես ձեռը դողա։ Հովուն չի սիրում, որ գլխիս թռում են, որ քեզ դեռ չխփեմ, ինքը ինձ հաստատ այն աշխարհը ուղարկել։ Բաում ես սպասում։ Կարակի, մի վախեցի, Գուգոն մեռնելուս չի վախենում, բայց այ դու քո տերը մեռած Գուգոյից էլ կարող է վախենակ։ Կարակի, Կարակյան ասում! Բա դու չգիտեիր, որ երկու տիրոջ չես կարա ծառայես։ Գուկ ջան, ես այս ամեն ինչ կբացատրեմ էլի։ Քո երկը երկած արդեն։ Ախպերական մի օպե լսի։ Արա, ես են գլխից գիտեի, որ ես իմ մարդ չի դառնա։ Փողը տեր պակաս, թե աղորժակը տեր մեծացե, արա։ Տենց բան չկա։ Ձենդ կդրի շակալ։ Դու ոխի չես խփում բրծն այս ամբեր։ Սպասի, խփելը հայել կա։ Հերը խոսնա։ Ուստ էլ է։ Հելա դուստ է մի ոպ է։ Եա, ովո նապեր։ Ու, ինչ ասում։ Եպ կլնես։ Գրի գալիս եմ։ Գալիս։ Ցավները տանեմ, եկեք խոսանք, երբ հասկանանք էլի։ Դու լավ գիտես, Գուգու ես վատ մարդ չեմ։ Բայց էլ ինձ հովոն ստիպեց։ Արա ձենդ կդրի։ Դու մի անգամ, որ ինձ դավաճանել ես, չեմ կասկածում, որ հենց հիմա կաշիդ փրկելու համար հովոյն էլ ստես սողալով կդավաճանես։ Նենց որ, գնում ես տիրոջը տասում ես, որ գործը փակված է, Գուգոն մեռելա։ Ախր չեմ կարա, գիտես, որ հովոն ինձ կխփի։ Ի՞նչ տարբերություն, հովոն կխփի, թե ես կխփեմ։
շակալը շակալի պես է սատկում։ Բայց դու հիմա շանս ունես։ Ու հենց նոր ես այդ շանսը քեզ տվեցի։ Գոգ ջան, ցավը տանեմ, ոնց պետքա տես կանեմ։ Մենակ ախպերական մի խփ էլի։ Ծնունդդ երբ էր։ Կարևոր չի։ Այսօր։ Այսօր քո երկրորդ ծննդյան օրն է։ Հենց նոր ես քեզ կյանք նվիրեցի։ Հասկացար արա ինչ եմ ասում։ Հա Ռոլանդ։ Նարա գոնե դու ինձ ասեի, որ քուրը սենց վտանգավոր գործի է։ Լսի մեզնից ոչ մեկ չէր կարող պատկերացնել, որ այսքան վտանգավոր է։ Լավ, խելք ինչ ա կդրել, որ բարձրացել է այդ մուստի վրա։ Փորձել է մարդու կյանքը փրկի, Ռոլանդ։ Ու ես չեմ զարմանում, Արմինան այդ տեսակն է։ Նա միշտ էլ հասել ու օգնել է բոլորիս։ Դու ինչ էիր պատկերացնում, ինչ պիտի աներ։ Հանգիստ կանգներ ու սպասեր, թե երբ այդ մարդ իրան գցելու։ Լավ, ինքը իմ մասին չի մտածել, իմ համար, Միլայի համար չի անհանգստացել։ Չգիտեմ ինչքան էլ որ ցավալի է, միևնույն է ես չզարմացա, երբ իմացա, որ Արմինան վտանգել է սեփական կյանքը փորձելով փրկել ուրիշին։ Իսկ ինչի՞ ինչ-որ մեկը չի ուզում մեր կյանքը փրկի, վտանգելով իր կյանքը։ Ռոլանդ ջան, կներես, որ ես պահին ձեր կողքին չեմ, շատ կարևոր հանդիպման եմ գնալու, բայց խոստանում եմ, անպայման կգամ, երբ որ վերջացնենք։ Լավ, Նարա, կզանգեմ հետո։ Մինչ հանդիպում, լավ։ Ջան, սիրուն ես, հանգստացի։ Արմինայի հետ ամեն ինչ նորմալ է։ Խմի մի հատ այս ջուրը։ Ջերը սառա տերխա ես, բայց դու ես ինչ արեցիր։ Քեզ ոչ մեկ չէր խնդրել, որ գաս, կարիր հանգիստ տունը մնայիր։ Եթե Ռոլանդ ինձ չխնդրեր, ես հիմա այդտեղ չէի լինի։ Իմ տանը հանգիստ նստած կլինի, սաղ ջուր արեցիր։ Հազար անգամ քեզ ասեցի, Արմինայի հետ ամեն ինչ նորմալ է։ Քուրիկը չի մացել, ի՞նչ ես սուքդ կապել։ Դուք բոլորը ցուտասան եք, եթե Արմինան չի մացել, ինչի՞ ինձ էլ չտարան իրաց հետ հիվանդանոց։ Միլա, այդ ժամանակ մենք չգիտեինք ինչ ա կատարվում։ Լավ էլի, Միլա։ Գնաստեղից, հանգստացի, Միլա, քեզ ասում եմ։ Միլա, երեխեն ինձ ունից հանում ա։ Ես ինչ արեցի։ Ալո։ Գուդ։ Դեսա փողերը կփոխանցեմ։ Գուգո, դա ժողքում կտեսնում ենք։ Կարևորը, որ Արմինայի մոտ արդեն ամեն ինչ նորմալ է։ Ռոլանդ, ամբողջ գիշեր չես քնել, գնա մի քիչ պարկի հանգստացի։ Քոնը շիտանը, ամելես Արտուրը գալու օրը։ Լավ, սուրճդ խմի։ Ուզում ես քեզ ուտելու մի բան պատրաստեմ։ Չէ, ախորժակ չունեմ։ Միլան, ոնց է։ Ռոլանդ, քեզ մի բան պետք է ասեմ։ Ինչ ա եղել։ Բան ա եղել երեխան։ Չէ, չէ, բան չի եղել, բայց եթե սենց շարունակվի, հաստատ կլինի։ Լիլի, նորմալ բան ասա, բան հասկանանք։ Ես չգիտեմ, Արմինան քեզ ասելա թե չէ, լսի, բայց Միլանը անկառավարելի է ուղակի։ Գիտեմ։ Մամայի դեպքը շատ ազդել բուջուրի վրա։
Իսկ ես կարծում եմ, որ այդ դեպքը ինքը օգտագործում է իր վրա ավելի մեծ ուշադրություն բերելու համար։ Էլի ինչ ես խոսում։ Միլան շատ ազդվող երեխա է ու իրան միշտ էլ ուշադրություն է պետք։ Ես բան չունեմ ասելու, բայց այդ դեպքը իրան կամակոր երեխա է դարձրել։ Լսի, գիտես ինչ օին ա երեք գլխից բերել։ Տանից ա ուզում փախչի, աթոռն ա վերցրել ուզում ա գլխից խփի, մինչև մի հատ լավ չջղայնացա, չկարողացա այդ երեխուն կարգի հրավիրեի։ Ինչի դժղայնանալ էլ գիտես։ Ռոլանդ կներես, բայց ուրիշ տարբերակ չունեի։ Լսի, հիստերիայի մեջ էր ընկել։ Ձայնը գլուխներ գցել, այնքան գորգռած հարևանները փոլիս էին կանչելու, դե ես էլ չիմանում ինչ անեի։ Բա հիմա ո՞նց ա։ Ջղայնանալուց հետո գնացել ա իր սենյակ։ Հիմա ոչինչ։ Չէ, չէ, դու հիմա մի գնա իր սենյակ, թող հանգիստ քնի, ամբողջ գիշը լացահեղել չի քնել երեխեն։ Ինձ ինչի՞ չզանգեցիր, բա։ Բայց դու որտեղ էիր, որ քեզ զանգեի։ Ռոլանդ, ուղղակի խնդրում եմ, Արմինեն երբ որ տուն վերադառնա, երեխու հարցով զբաղվեք։ Էս առաջին անգամ չի, ես էլի եմ սենց բաներ նկատել ու քանի անգամ Արմինեին ասել եմ, որ երեխուն հոգեբանի մոտ տանեն։ Բնավորությունը արդեն սա դառնում։ Քո գալուց էլ մի երկու օր առաջ քեզ Արմինեն ոչ մի բան չի ասել։ Ինչ պետք է ասել։ Լավ, Արմինան կգա քեզ ամեն ինչ կպատմի։ Էլի խոսա բան ա եղել։ Դե ատրճանակը վերցրել էր, պահել էր Արմինայի վրա։ Ես գիտեմ, որ այստեղ ես։ Մի վախեցի, չեմ խանգարի։ Վայել իր մենությունդ։ Ուղղակի ուզում էի հիշեցնել այսօր ինչ օրը։ Մենք ամեն տարի մեծ ճոխությամբ ենք նշել այս օրը։ Եթե քեզ համար այն նույն նշանակությունն ունի։ Չնայած ոնց տեսնում եմ, չէ։ Ինձ էիր պատրում։ Ջուրս, ինչի ես տխուր։ Արմինայի հետ ամեն ինչ նորմալ է։ Ինչ չես հավատում, չեմ հասկանում։ Այսօր իրիգուն Արմինան տուն ա գալու։ Միլին դեռ փոքր երեխա է, բայց մեծ խնդիրներով։ Լսի, միշտ էլ տենց ա լինում, տան փոքրիներս են տալիս, նստացնում են գլխներին, հետո չեն կարողանում դեմն առնեն։ Սպասեն իրա։ Ես երեկոյան սեղանը պատել եմ վերանդայում երկուսով, երասինքը գնանք։ Մտածում էի, որ հանդիպելու ենք մեր հետագա անելիքների մասին խոսելու համար։ Մեր հետագա անելիքների մասին մենք կխոսենք մի բաժակ շամպայն շուտ։ Չէ, ես չեմ խմում։ Ոսինչ են մերժում։ Լսի, Ռոնանդ, բայց ինձ թվում ա մենք շուտով հարսանիք ենք հրավիրվելու։ Հա ինչ ես տենց նայում, չես տեսնում, չեմ հասկանում։ Ոնց որ իսկական սիրահար սույքեր լինեն։ Լիլի, մի հատ անկապ խոսացի, ոտով ես տուն գալու։ Օքե, լավ։ Խնդրում եմ, երբեք մի հավատա այն մարդկանց, ովքեր ասում են, որ դու ոչինչ չես կարանես։ Կամ այն մարդկանց, ովքեր ասում են, դու կործանված ես, կամ դու ամենաամենան ես։ Նրանք էլ ասում են մենակ այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի բանի կարիք ունի քեզ անձ։